Մենք պատվիրապապանոն նախագահի հանդիպումներ ենք ունենում հիմնականի մեջ ճշտելու համար առաջնահերթությունները, Արցախի գոյամարտի խնդիրը, ազգային ինքնորոշման իրավունքի շեշտավորումը եւ անկախության ճանաչումը ադակին աշխարհի մոտ արձազելու եւ այդ ուղղությամբ աշխատանք տանելու կապակցությամբ եւ բանախակայի հետ այդ երեսները, որ քննարկվեցավ, մեկ, որ հիմնականի մեջ Արցախի առավելությունն ապահովելու կմիտի, իսկ երկրորդը ներազգային երեսը, որ այդ համահայկական միասնությունը ստեղծելու մեր երդասարությունը և ժողովուրդ ընդհանրապես, ինչու ոչ, ոչ միայն երդասարությունը Արցախի կապելու, որպեսզի կարողանա հաղորդվել հողին, ժողովրդին հետ։